Քո մասին պատմող իրերն իմ սենյակում այսօր լուր են։ Լուրան ժամացույցի սլաքները, որոնք կանգ են առել, ենթարկվելով անշարժության օրենքին։ Լուրը անգամ երկինքը և ծաղկի բույր չի արտաշնչում։ Ում միշտ գարուն է մեր տանը։ Ամարդ հետ ձմար գարուն է, բայց մի տեսակ ցուրտ գարուն, սառը գարուն։ Որքան փակ են իմ տան դռներն ու պատուհանները, այնքան հաշիվներս եմ բացի շողությանս հետ։ Ու լսել են սրտի զարկերը, քանի դեռ չեմ դադարել շնչել։ Հոգիս դառնում է աշխարհի տերը, երբ քո խաղաղ աչքերով նայում ես ինձ ու քնքշորեն գրկում տառապանքս։ Եվ գուցե դա է պատճառը, որ մի պահ դադարում եմ տեսնել ժամանակի անգութ երթը։ Եվ երկս չի մնում կիսատ ու խեղդվում կոկորդումս։ Իսկ ընդհատված երազներս թև են առնում նկուղից ու ընկերանում լույսիդ։ Այդ լույսն անգամ մեր բակի թեթերում է ստիպում ծերանալու փոխարեն զարթոնք ապրել։ Դու կաս, դու միշտ կաս, մայրիկ, չնայած քեզ դրախտի ուղեգիր են շնորել։ Իսկ ես այս ծուր աշխարհում դեռ շարունակում եմ ենթարկվել ապրելու փորձությանը և լսել ոտնաձայները հեռացող օրերի։ Երեք ես լուր մնացի, և հոգումս հազար ոլորված ձայներ մոլորվեցին ու որբացան։ Երեք սիրտես դեռ չէր հասկանում ձմռան խոնավ ողբերգության բուն պատճառն ու իմաստը։ Երեք չէի խաբում ինձ ու չէի անիծում արդեն իսկ անիծված արյունոտին ճակատագիրը, որովհետև երեք ինձ համար էին ու միայն իմն էին բոլոր բախտավորների սիրո դողերը, բոլոր խնջույքներն ու հարսանիքները, պատերազմներն ու հաղթանակները։ Երեք պողպատից էի ու պատրաստ էի դիմանալու բոլոր բիրտ հարվածներին, կողոպուտներին ու կասկածներին։ Երեք ինձ կյանքը չէր թվում երազ, և ի զորու էի անգամ մահն իմ ուսերի վրա կրել ու զգալ նրա ծանրությունը։ Երեք չէի ամաչում արցունքներիցս, քանզի իմ աչքերում չկային արցունքներ։ Երեք հայելու միջից սեփական արտացոլանքս չէր գոռում վրաս ու պահանջում փրկեր իրեն և ազատ արձակել ոսկեզոծ շրջանակի բռնությունից։ Երեք պատմությունն ու ժամանակը նույնն էին, ոչ օրենք կար և ոչ էլ կանոն, իսկ երկիրը հանճար էր վիշում։ Երեք ես ինձ չէի խնայում, այլ ապրեցնում էի մի նոր սկզբի համար, թեկուզ անգամ իմ դեմ ըմբոստանալով։ Երեք գիտեի այն, ինչ այսօր արդեն չգիտեմ։ Երեք կարող էի նետվել խորքը հավատի ու ճեղքել նրա միջոկը, հեռանալ հազարների կյանքից, բայց քո կյանքում մնալ ու ապրել։ Երեք կարող էի կտոր-կտոր հավաքել ինձ անդունդներից, լեռներից ու անգամ երկինքներից հազարավոր, և այդ ամենին զուգահեռ ճախրել այս ամենի վրայով։ Երեք սեփական աչքերով տեսնում էի, թե ինչպես է Քրիստոսի մարմնից կաթում անկեղծ գոյության սերմը և ծաղկեցնում կյանքը։ Երեք ցուրտ ինձ համար վերարկու էր կարում, իսկ քամին տաք հանգողին, իսկ մյուսները, նրանք նայում էին ու զարմանում, որ ես դեռ կամ ել չեմ մեռել, որ դեռ կարողանում եմ մերկ մատներով մխրճվել պողպատե մկանիս մեջ ու գտնել իմ փակ երակը, որ ճգնավորի համառությամբ քրտինքս շաղախելով քարը քարին, ընդունակ եմ դեռ սալաքարին ձև տալու,
որ իմ հոգու զորությունը ավելին է, քան բոլոր ռնգեղջյուրների միասնական վարգը անթիվ ջունգլիներում։ Երեկ ես վերջապես ճանաչեցի այս աշխարհը, իր ողբերգությամբ, լայն գույներով բազում և վերջնականապես համոզվեցի, որ այսքան տարի ես ապրել եմ այս աշխարից դուրս, որի զուրը մերկ մատներով շոհել կուրծքն արևի նրա մարմինը տաքացնելու հույսով, և ինքս մի ամբողջ կյանք եղել եմ հիմքից սառած։ Երեկ ինձ տերը ասես երկրորդ անգամ էր ստեղծել, որ ստիպված չլինեի ինքս ամեն ինչ դարձյալ ստեղծել, որովհետև չէի ցանկանում մնալ իմ առջև հազարների պես։ Երեկ ես մտածում էի այն, ինչ արգելված էր մտածել այսօր, տեսնում ծնունդներով։